Բժշկուհու հոգատարությամբ եւ ճարտարապետի ամեն բան ճիշտ նախագծելու հմտությամբ քույրիկներ Աննան եւ Անին 10 տարի առաջ ստեղծեցին Jasmine Home տեքստիլի արտադրությունը։ Սարքավորումներ շատ փոքր տարիքից եմ տեսել իրականում, մոտ 8 տարեկանից բավականին ծանր ու շատ մեծ հաստոցներ ուներ հայրիկս իր արտադրամասում, կարելի ասել այդ մեծ հաստոցները ամբողջությամբ կարողանում էի քանդել հավաքել։ Աննան եւ Անին մանկությունից արտադրական միջավայրին սովոր էին, ծնողները սեփական արտադրություն ունեին սննդի ոլորտում։ Մասնագիտություն ձեռք բերելուց հետո որոշեցին հիմնել սեփական գործը։ Օրգանիկ զրոյից հիմնված եւ զարգացած բիզնեսը մերը։ Երբ գործը նոր էին սկսում, տեքստիլի արտադրությամբ զբաղվողները շուկայում քիչ էին։ Այժմ ներկայացնում են բազմատեսակ տեքստիլ ցանկացած որակի ու արժեքի։ Հիմնականում երևի 20 արտադրատեսակներն են, որ պահանջված են ու մասսայական արտադրության են գնում։ Վերմակներ, նամատրասնիկներ, անկողնային հավաքածուներ, բարձեր։ Աննան եւ Անին աշխատանքը կարողացել են ճիշտ բաշխել։ Փոխադարձ վստահությամբ համատեղ քննարկումների արդյունքում կարողանում են գտնել լավագույն լուծումները։ Ժամանակ առ ժամանակ փոխվում է մեր դերերը։ Աննան ծրագրային առումով է շատ զինում մեր արտադրամասը, իր ճարտարապետական հմտությունները, ծրագրերը ամբողջությամբ կիրառում է այստեղ։ Նպատակը մեծ արտադրամաս, ավելի մեծ արտադրամաս ստեղծելն է, շատ աշխատատեղեր ստեղծել եւ այդ պատկերը մեր գլխում կա, մենք պատկերացնում ենք ինչ ենք ուզում ու շարժվում ենք դեպի այդ նպատակը։ Ռիսկերի գնահատում եւ համառություն սա ամենակարևոր խորհուրդն է, որ քույրերը տալիս են այն կանանց, ովքեր փորձում են սեփական գործը սկսել, չհանձնվել ու գնալ դեպի նպատակը։ Նպատակին հասնելու ճանապարհին Jasmine Home-ի գործընկերը դարձավ Ակբա բանկը։ Որ հասկացանք արդեն հաջողում է, ինչ որ հաջողություններ է ունենում շուկայում, բնականաբար արդեն կարիք կար ֆինանսական ներդրումների։ Այդ հարցով մեզ Ակբա բանկն է աջակցել։ Քանի որ նոր բիզնես է լինում, շատ բանկեր չեն վստահում նոր գործարարներին, նոր բիզնես սկսողներին։ Ակբա բանկը մեզ հենց այդ պահին, երբ որ մեզ պետք էր իսկապես ֆինանսական ներդրում անել եւ շարժվել առաջ, աջակցեց։ Ակբա բանկը եւս կին ձեռներեցների համար նախատեսված ֆոնդեր ուներ, որ շատ հարմար տարբերակով երկարաժամկետ ֆինանսավորում է տրամադրել, ինչի արդյունքում աճել ենք։ Jasmine Home-ում այժմ զբաղվում են եվրոպական շուկայի ուսումնասիրությամբ, մասնակցում են դասընթացների, վերապատրաստվում եվրոպական շուկա արտահանում կազմակերպելու համար։ Առաջիկայում էլ Jasmine-ը կարող է դառնալ նաև հագուստ արտադրող ընկերություն, փորձնական նմուշները արդեն կարված են։